Հայաստանի Հանրապետության անկախության տոնին ընդառաջ սեպտեմբերի 20-սիսյանում անցկացվեց մարզական փառատոն։ Միջոցառման նախապատրաստման և անցկացման աշխատանքների համակարգողը սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունն է։ Փառատոնն անցկացվում է Հայաստանի 48 քաղաքներում և Ստեփանակերտում։ Մարզական փառատոնը անցկացվում է Հայաստանի Հանրապետության մարզերում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Նախարարության ծրագիրն է սա, սրա հիմնական նպատակներն են սպորտի և ֆիզկուլտուրայի մասսայականացումը բնակության շրջանում, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների ավելի մեծ ներգրավվածությունը նմանատիպ միջոցառումներում և սպորտի զարգացման հարցերում։ Հիմնական խնդիրներն են սպորտի զարգացումը, երիտասարդների և առհասարակ բնակության ներգրավվածությունը սպորտի և ֆիզկուլտուրայի դպրոցներում և մարզասրահներում հաճախելիության բարձրացումը, որը կնպաստի նաև ազգաբնակության առողջության մակարդակի բարձրացմանը։ Փառատոնի շրջանակներում Սիսիանի մարզադաշտում անցկացվեց 30 րոպե տևողությամբ մինիֆուտբոլի խաղեր, մասսայական վազքարշավ։ Սիսիանի շախմատի դպրոցի սաները և նարդու փորձառու խաղացողները մասնակցեցին 20 րոպե տևողությամբ անհատական մրցումներին։ Մասնակիցներին քաջալերելու և նրանց խաղին հետևելու էին եկել Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը և աշխատակազմի այլ ներկայացուցիչներ։ Մրցումներում առանձին մարզաձևերից առաջին, երկրորդ և երրորդ տեղերը գրաված մարզիկները պարգևատրվեցին հավաստագրերով, իսկ հաղթողները նաև մրցանակներով։ Փառատոնի ընդհանուր արդյունքները կամփոփվեն նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։